Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցելու եմ փաստաբան Գևորգ Գյոզալյանի հետ։ Բարյուր։ Բարևիցուս։ Պարոն Գյոզալյան, դատարանական համակարգից ենք խոսելու, բայց մեր զրույցը սկսենք սահմանադրական դատարանից, քանի որ հայտնի պատճառներով բոլորիս դիմաուշադրության կենտրոնում բարձր դատարանն է։ Շատերը նշում են, որ Հայաստանի անկախ պատմության մեջ դժվար է մտաբերել դեպք, երբ ընտրական վեճը սահմանադրական դատարանում քնվեր այսքան մանրակրկիտ, մանրազնին, համբերատարությամբ եւ այլն։ Դուք ևս նման կարծիքի եք։ Այո, անշուշտ։ Իսկ սա քայլ առաջ է իրավունքի զարգացման ժողովրդավարության տեսանկյունից։ Այո, կարելի նաև այդպես մեկնաբանել, որովհետև հանրությունը ըստ էության տեսավ դրմբաց դատական նիստ, որտեղ բոլոր փաստարկները ներկայացվեցին, և սա անշուշտ առաջքայլը։ Իսկ առհասարակ ժողովրդավարության կամ պետականության թիկունքի պաշտպանության իմաստով սահմանադրական դատարանը կատարում է իր առաջնային գործառույթները։ Այսօրվա սահմանադրական դատարանի մասին խոսքը։ Չեմ կարող նման բան ասել, դեռևս այս սահմանադրական դատարանը ըստ էության նոր կազմով ձևավորված սահմանադրական դատարան է, բավականին մեծ էր քննադատություն նաև այս սահմանադրական դատարանի հասցեին, ուստի դեռևս ժամանակով նրանք պետք է ապացուցեն դա, բայց սկիզբը զուտ դատավարական առումով բավականին տպավորիչ էր, մասնավորապես, այո, ես էլ չեմ հիշում, որ սահմանադրական դատարանում նման կրկիտ քննվեն փաստերը։ Թեև դուք էլ նշեցիք, որ սահմանադրական դատարանի այսպես ասած նոր կազմ է և ժամանակի ընթացքով, հա, պետք է նրանց գործունեությունը չափենք, բայց անկախ դրանից, որ կազմը նոր է, շատ են խոսակցությունները նրա մասին, որպես իրականացվեն սահմանադրական փոփոխություններ, դրանով այսպես ասած փակելով սահմանադրության առանցքային խութերը ու նաև լուծելով սահմանադրական դատարանի հարցը, ես նկատի ունեմ նաև վճռաբեկ դատարանը և ունենալ մեկ գերագույն դատարան։ Դուք ինչ կարծիք եք։ Ես դրա վերաբերյալ ժամանակին արտահայտվել եմ, ավելին ուսումնասիրություն եմ արել և հոդվածով եմ հանդես եկել, ես դրան, եթե կարճ ասեմ, դեմ եմ։ Հայաստանի Հանրապետության 30-ամյա այս պատմության, իրավական պատմության մեջ մենք միշտ քանդում ենք։ Քանդում ենք, ստեղծում ենք նորը, նորից նորը քանդում ենք, գիտեք ինչ, ժողովրդավարության սերմերը, երբ որ ցանում են ավտորիտար կամ տոտալիտար պետություններում, ինչպես են սովետական միություններ, ապա դրա պատողները պետք չէ շուտ սпасել, որ դրա պատողները լինելու են, դա որպես կանոն լինում է 50-100 տարի հետո եւ այլն։ Եվ մենք ըստ էության ինչ ենք անում, մենք այդ սերմերը ցանում ենք, ինչ որ մի մոդել վերցնում ենք արևմուտքից, չունենալով մերը, ցանում ենք այդ սերմերը և երբ որ այդ սերմերը սկսում են աշխատել դեռևս հողում, դեռևս ցիլերն էլ չեն տվել, մենք կրկին քանդում ենք այդ հողը, նորից այդ սերմերը վերացնում ենք և ցանում ենք մեկ այլ սերմեր։ Եվ այս շրջապտույտի մեջ մենք երբևէ չտեսանք դրանց պատուղը, հա, լավ, դա ինչ է լինելու։ Սահմանադրական դատարանը իր լավ, վատ կողմերով հանդերձ բավականին մեծ նվաճում ունի իրավունքի ոլորտում և դրա վերաբերյալ խոսում է հենց սահմանադրական դատարանի բազմաթիվ որոշումներ, որոնք կոնկրետ օրենքների հետ կապված մեկնաբանություններ են իրավունքի զարգացման առումով իրենից արժեք են ներկայացնում։ Հիմա սա ուղղակի գլխատել, գնալ գերագույն դատարան և սպասել, որ այդ գերագույն դատարանը ինչ-որ լավ բան է լինելու, ես կարծում եմ, մեր սերունդը դա այլևս չի տեսնի։ Որտեւ եթե ամեն ինչ ճիշտ էլ անգամ նրանք անեն, իսկ մեր պատմությունը ցույց է տալիս, որ նրանք միշտ սխալ են անում, Բայց եթե այս անգամ նրանք այդ ամենը ճիշտ անեն, ապա դրա պատողները կտեսնեն հաթին հաջորդ ցերունդները։ Այս ցերունդը ես կարծում եմ, որ չի տեսնի դա։ Առհասարակ դատական համակարգը մեզանում ամենա ցածր հեղինակությունը վայելող ինստիտուտներից կամ համակարգերից մեկն է, որ կարծում եմ բոլորին հայտնի է, թե ինչ նման վարկանիշ ունի դատաիրավական ոլորտը մեզանում, բայց այնուամենայնիվ նույն սահմանադրական դատարանը, վճռաբեկ և այլն, ամբողջ դատաիրավական համակարգը, հա, եթե չենք գնում այսպես ասած քանդելու ճանապարհով կամ ձեր նշած սերմերը ցանելու ճանապարհով, ապա ինչ կառուցակարգ են անհրաժեշտ, որպեսզի գործող արդեն իսկ մարմինները, որոնք նաև ինչ-որ չափով կայացել և ինստիտուցիոնացել են, կարողանան սպասարկել պետության ու հանրային շահը։ Եթե դրանք կան, կայացել են, իրենցից ինչ-որ արժեք են ներկայացնում, բայց այնուամենայնիվ հանրությունը չունի վստահություն նրանց նկատմամբ։ Տեսեք, փաստենք մի բան, որ դա այդ ինստիտուտները մենք դրել ենք։ Հասնենք մի բան, որ այդ ինստիտուտները մենք մեզանից չենք հորինել, վերցրել ենք արևմտյան առաջատեմ երկրների օրինակները և օրենսդրական մակարդակում համենայն դեպս վերել դրել ենք Հայաստանը։
Փաստենք նաև մի բան, որ բոլոր տեսակի իշխանությունները միշտ խոսել են օրենսդրական խնդիրների մասին եւ երբեք ուշադրություն չեն դարձրել սուբյեկտներին։ Եվ ես կարծում եմ, որ խնդիրը ահա այստեղ է, այսինքն մենք պետք է շատ ավելի սևեռվենք սուբյեկտների վրա, ինչքան էլ որ ասում ենք դե օբյեկտիվ եկեք լինենք սուբյեկտների մի կողմ դնենք եւ այլն, բայց իմ կարծիքը, իմ գնահատականը հետեւյալն է, որ մեր մոտ միշտ խնդիրը եղել է սուբյեկտային, սուբյեկտների հետ կապված մենք խնդիր ենք ունեցել, իսկ ինչ ենք ունեցել սուբյեկտների հետ կապված խնդիր, որտեղ նույն դատական համակարգը մի փակ համակարգ էր սկսած 90-ականներից, որտեղ հայտնվում էին կոնկրետ այսպես ասած լոյալ, կոնկրետ ինչ-որ ծանոթ բարեկամ ունեցող մարդիկ։ Այս պատկերը պետք է արդարության դեմ չմեղանչենք, այս պատկերը փոխվեց վերջ տարիներին։ Եվ այսօր մենք դատական համակարգում ամեն դեպքում ունենք դատավորներ, որոնցով կարելի է հպարտանալ։ Իհարկե։ Ցավոք սրտի նրանք քիչ են, բայց ակնհայտորեն տեսնենք, որ աստիճանաբար փոխվում է պատկերը, այսինքն այն ժամանակի 90-ականներ, 2000-ականների սկզբներ, որ փակ համակարգում կարող էին հայտնվել միայն արտոնյալները, այսօր այդ խնդիրը կարծես թե մենք չունենք, այսինքն աստիճանաբար փոխվում է։ Հիմա եթե ժամանակի մեջ թողենք, որ սա գնա, ես կարծում եմ, որ մի քանի տարի հետո մենք ունենանք որակապես արդեն այլ դատարաններ, այսինքն խնդիրը այստեղ պետք է որ իշխանություններին լինեն, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ լոյալ են, ովքեր որ սկզբունքներ չունեն, կյանքի փորձ չունեն եւ այլն, այս մարդկանց մուտքը որևէ ձեւով օրենսդրական արգելափակվի դատական համակարգ։ Եվ ավելի շատ ուշադրություն դարձվի փորձին, ավելի շատ կենսափորձին եւ նաեւ անշուշտ գիտելիքներին, իրավական գիտելիքներին։ Սա երկուստը իրար հետ հավասար են, այս չի կարելի միայն իրավական գիտելիքներին, գերազանցիկներին տանել դատարան, բայց այդ գերազանցիկը չունի կյանքի փորձ։ Եվ երբևէ ընտանեկան հարաբերություններում, առհասարակ մարդկային հարաբերություններում որևէ բան դեռևս չհասկացող դատավորը չի կարողանալ լուծել բարդ խճճված ընտանեկան վեճ։ Դուք նկատի ունեք տարիքային շեմի մասին։ Տարիքային շեմի մասին, ոչ միայն տարիքային շեմի, մարդին կենսափորձի մասին, թե ինչ տեսակի այդ մարդը, այսօր այս տեղեկատվական, այսպես ասած խառնաշփոթում բավականին հեշտ է անձի վերաբերյալ որոշակի տեղեկատվություն ստանալ, եւ սա եւս պետք է օգտագործվի։ Այդ տեղեկատվությունը օգտագործում են բանկերը, օրինակ վարկեր տալուց եւ այլն, ինչու՞ չի օգտագործում, օրինակ, չգիտեմ, համապատասխան մարմինը դատավոր նշանակելուց։ Այս միայն այդ գնահատականները, որոնք ստանում են բարձր, դեռևս բավարար չէ, որպեսզի այդ մարդը շատ լավ դատավոր կլինի։ Այստեղ որոշակի օրենսդրական խնդիրներ կա, բայց ես կարծում եմ, որ պետք է նաև փաստենք, որ այն փակ համակարգը, որը ունենք 90-ական 2000-ականների սկզբիններին, այսօր կարծես թե դա չունենք։ Դուք նշում եք, որ պետք է ժամանակ տալ, որպեսզի նմանավատ նշեցիք վերջին տարիներում կան փոխություններ, որոնք նաև ակնառու են եւ դրանք կշարունակվեն կխորանան ժամանակի ընթացքում։ Լավ, բայց դրան զուգահեռ նաև մենք տեսանք, որ համակարգի բավականին շատ կամ նաև առանցքային դեմքեր էլի այսպես ասած ձերք չտալու տրամաբանությունից չօգտվեցին եւ հանդես էին գալիս նույն քաղաքական հայտարարություններով, ինչ որ քաղաքական կոչեր էին անում կամ ակնհայտ հրաժարվում էին ինչ-ինչ անձանց կալանավորելու որոշումներ տրամադրելու, այսպես շարունակ։ Այնուամենայնիվ ուզում եմ ասել, մենք բախվում ենք որոշակի խնդիրների, թեկուզ եթե թողենք, որ այդ սերմերը ժամանակի ընթացքում ծիլտան աճեն կայանան եւ այլն, առանցքային խնդիրների ենք բախվում տարբեր գործերի հետ կապված տարբեր անձանց, որոնց Հայաստանի Հանրապետության պետականության ու առհասարակ Հայաստանում արդարության եւ իրավունքների վերականգնման տեսանկյունից բավականին նշանակալի իրադարձություններ կամ անձինք են, այս դեպքում ինչ գործիքներ եւ մեխանիզմներ պետք է կիրառել, որ ոչ այդ սերմերին վնասենք, ոչ էլ թողնենք մնացածը, այսպես ասած, իրենց գործնանան։ Ժիրայ, տեսեք, ես այդ սերմերը, որ խոսում էի, սա խոսում էի օրենսդրական համակարգում եւ այն կոնտեքստում, որ համանահդրական դատարանը եկեք քանդենք, ստեղծենք երագույն դատարան, սա օրենսդրական ցիլերի մասին է խոսքը։ Ես ասում եմ, այստեղ խնդիր չկա, ցանել ենք, որոշել ենք համանահդրական դատարան պետք է լինի, թող լինի, թող աշխատի, թող գոնե 100 տարի աշխատի, սա դրեցինք մի կողմ։ Հիմա այդ ձեր ասած սուբյեկտներին, հա, որ մենք տեսնում ենք բազմաթիվ դատավորներ քաղաքական հայտարարություններ են անում, քաղաքական զսպվածությունը ամբողջությամբ խախտում են, եւ սա այն փակ համակարգը, եթե ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ այն փակ համակարգը, որ ժամանակին կար, ոչ օրենսդրական համակարգում, այլ սուբյեկտիվ գործոնի արդյունքում այս մարդիկ հայտնվել էին այդ փակ համակարգում, եւ կտեսնենք, որ միշտ այդ թելերը տանում են այն փակ համակարգ։
Այստեղ գործիքակազմը բավականին շատ է։ Մենք ունենք դատական օրենսգիրք, եւ դատական օրենսգիրքի թիվս այլ մի շարք վարքագծի կանոնների դատավորներին պարտավորեցնում է, որ քաղաքական զսպվածություն ցուցաբերեն։ Եվ այս գործիքակազմը ըստ էության քաղաքական զսպվածության կանոնի խախտումը դատական օրենսգրքի համաձայն էական կարգապահական խախտում կարող է համարվել, իսկ էական կարգապահական խախտում համարվելու դեպքում ընդհանուր միջև դատավոր լիազորությունները կարող են դադարեցվել։ Դե հիմա նորից գալիս ենք սուբյեկտներին։ Արդարադատության նախարարությունը ինչի կարգապահական վարույթ չի հարուցում այդ հրապարակման հիման վրա։ Ինչի՞ արդարադատության նախարարությունը չի ուղարկում բարձրագույն դատական խորհուրդ, որպեսզի այս դատավորի հարցը քննարկվի։ Եվ գիտեմ, որ դատավորի մասին եք խոսում։ Եվ այո, դա եթե պատկերավոր ասեմ, ինձ համար ոչ միայն այդ դատավորի, հա, կան այսպես բազմաթիվ դատավորներ, ովքեր ինձ հիշեցնում են այն դարանակալված, այսպես ասեմ, նուրբ ասեմ, սուբյեկտներին, ովքեր երբ որ թագավորը դեռ իր գահին է, ծափ են տալիս։ Երբ որ թագավորը գահից ընկնում է, դարանակալումից դուրս են գալիս եւ փորձում են հարվածել։ Սա ինձ համար անընդունելի է, սա նաեւ ոչ միայն դատավորի համար դատապետելի արարք է, որովհետև եթե թագավորը ինչ-որ մի բան սխալ է անում, պատկերավոր եմ ասում, խնդրում եմ խոսքերս ուղղակի չընդունել, հա, փոխաբերական իմաստով եմ ասում, ապա միշտ պետք է բարձրաձայնես դրա մասին, անկախ նրանից թագավորը ուժեղ է, թույլ է եւ այլն, բայց երբ որ անձը ընկնում է ինչ-որ մի տեղ եւ դու նոր հիշում ես, որ ինչ-որ խնդիրներ կան, ապա սա ինձ համար զուտ վարքային առումով կարծում եմ անթույլատրելի առնվազն յուրաքանչյուր անձի համար եւ առնվազն դատավորի համար։ Եվ այս խնդիրները, որոնք որ կան եւ որոնք որ մենք տեսանք, ոչ մի դատավոր չէր, մի քանի դատավորներ էին, ովքեր որ հանդես էին գ քաղաքականության մեջ, էին մտե քաղաքական զսպվածություն, բայց արդյոք իմ հարցնանք իշխանությունների, նրանք որևէ կարգապահական վարույթ հարուցել են, մի կողմ թողունեն քրեականը, հլ քրեականն էլ պետք է հասկանանք արդյոք այդ քրեական հանցագործության տարեր կա թե չկա, դա կհասկանանք, երբ որ գործը գնա դատարան, բայց առնվազն գոնե կարգապահական վարույթ հարուցելու առիթ էր սա, որը գտնար բարձրագույն դատական խորհուրդ, այնտեղ կտեսնենք արդյոք այդպես է, թե այդպես չէ։ Եվ սա մենք չենք տեսնում։ Եվ այստեղ հասնեմ եւ ամփոփեմ, խնդիրը մեր մոտ կրկին սուբյեկտների մեջ է։ Մեր մոտ օրենսդրական մակարդակով մենք խնդիր չունենք։ Օրենսդրությունը լիովին թույլ է տալիս անպատասխան իրավացում արմինների, կարգապահական վարույթ հարուցեն եւ այլն։ Շատ լավ, ինչ վերաբերում է կարգապահական վարույթներին, նույն օրինակ Դավիթ Գրիգորյանի մասով, հա, երբ արդեն ընկնում ենք այդ բառակերության, տառակերության մեջ, նա պնդում է, որ ես կարծիք չեմ հայտնել, այլ դա ընդհանրապես դատողություն է, իսկ դատողությունը կարծիք լինել չի կարող, դրանք տարբերվում են, հետո բացում ենք հայերենի բացատրական բառարանները, սկսում ենք կարդալ դատողությունը, ինչ է կարծիք, ինչ է, ու այսպես շարունակ, հա, ու սա ընդհանրապես մեկ դրվակ, մենք շատ այս ընթացքում ունեցանք դեպքեր, եւ կարճած այսպես ասած օրենքի տարից այն օրենքների, որոնք տարբեր փաստաբաններ, իրավապաշտպաններ, դատավորներ եւ այլն մեկնաբանում են յուրովի, ընդհանուր մինչեւ այդ օրենքը հեղինակացման անձինք, հա, պատգամավորներ, գործող նախկին պատգամավորներ, ամեն մեկը յուրովի է մեկնաբանում։ Ի վերջո ինչպես կարելի է լուծել այս ֆունդամենտալ խնդիրը, որ օրենքը բոլորի համար հստակ, պարզ, հասկանալի լինի։ Օրենսդրական մակարդակում կրկին այդ հարցը լուծված է, օրենսդրական, այսինքն դա դատարաններն են մեկնաբանում, եւ վճռաբեք դատարանը, որ այսօր իրեն դրել է իրավունք զարգացնող ինչ-որ դատարանի տեղ, ինչ եմ այսպես ասում, որովհետեւ ես կարծում եմ, որ նա բնավ այդպեսին չէ, առնվազն գործնական իմաստով, ոչ օրենսդրական, եւ վճռաբեք դատարանը վերջին ացիանն է, որը ասում է, թե օրենքը ոնց պետք է հասկանանք, օրենքը ոնց պետք է մեկնաբանենք։ Ցավոք սրտի վճռաբեք դատարանը գալիս ենք նույն այդ հարցին, իր դերին համապատասխան չի գործում։ Նա մի դեպքում կարող է այսպես ասել, մյուս դեպքում այնպես ասել, մի դեպքում որոշի ընդունի վարույթ վճռաբեք բողոքը, մյուս դեպքում որոշի չընդունի, եւ սուբյեկտիվիզմը այս կառույցում այնքան մեծ է, որ ես կարծում եմ նրանք երբևէ չեն էլ կարողանալու այդ խնդիրը լուծել։ Եվ խոսքս վերաբերում է մասնավորապես հենց վճռաբեք դատարանի քաղաքացիական պալատին, որտեղ առավել իմ շփումները նրանց հետ առավել շատ է եղել զուտ գործնական առումով։ Հիմա քանի դեռ այս շփոթը կա, ամեն մեկը մի ձևի մեկնաբանելու։ Երբ որ վճռաբեք դատարանը յուրաքանչյուր գործով, որով որ նա որևէ դիրքորոշում չի արտահայտել, կընդունի վարույթ եւ որևէ եւ մի դիրքորոշում կարտահայտի եւ այդ դիրքորոշումը կպահի, այսինքն այնպես չի լինի մեկ այլ գործով կախված սուբյեկտներից կվերցնի եւ կսկսի ինչ որ մի ձեւի խեղաթուրել իր նախկին որոշումը, որովհետեւ այստեղ սուբյեկտային կազմը այլ է եւ սրանց այլ ման է պետք, ապա այս խնդիրը չի լուծվելու։
Այս եթե վճռաբեք դատան լինեն պրոֆեսիոնալներ, իրապես պրոֆեսիոնալներ, ապա ես կարծում եմ այս խնդիրը ձեր ասած խնդիրը ամբողջությամբ դուրս կգա, բայց կրկին փաստենք, որ օրենսդրական մակարդակում մենք խնդիր չունենք, խնդիրը կրկին սուբյեկտների մեջ պետք է արել այս իշխանությունը, այս իշխանությունը հենց դրա հիմքով վերցրեց այդ իշխանությունը, հա, որովհետև նրանց պատգամավորները բոլորը բարձրաձայնում էին այս խնդրի մասին. Բայց մենք տեսանք, այս իշխանությունը եկավ, կարծես թե լոյալություն սկսեց դրսևորել, կարծես թե մոռացանք, որ վճռաբեք դատարանը հիմնական խնդիրների հիմքն է, և ունենք այն, ինչ ունենք, իսկ հիմա նորից օրենսդրական գլխապտույտի մեջ ենք մտնում և որոշում ենք ինչ-որ սահմանադրական դատարանը միաձուլենք վճռաբեք դատարանի հետ։ Եվ կրկին խուսանավում ենք այդ սուբյեկտներին գնահատական տալու։ Ընդ որում ես մի բան այստեղ շատ կարճ հավելում անեմ, և այդ վճռաբեկի հենց հիմնական գնահատական այս իշխանությունների կողմից, հենց այդ վճռաբեկի կարկառուն դեմքերից մեկին, որին հենց իրենք էին մեղադրում, և կա դա հրապարակային է, իրենք էին մեղադրում այդ անարդարությունների մեջ, այսպես ասած բյուզանդի գործեր և այլն, ամեկ պլյուսի գործ, այդ անձին հենց նույն այս իշխանությունները տարան սահմանադրական դատարան։ Այստեղ կրկին խոսք և գործ ակնհայտորեն իրարից տարբերվում են։ Լավ, այդ դեպքում այն դատաիրավական ռեֆորմները, որոնք նախաձեռնվում են և այլն, դրանք ի վիճակ են լուծել հենց այս խնդիրը, օրենսդրական չէ, հենց այս սուբյեկտների խնդիրը։ Դե տեսեք, կրկին ես բազմիցս անգամ արտահայտվել եմ, որ ես դեռևս տեսնում եմ օրենսդրական ինչ-որ փոփոխություններ, օրենսդրական, ընդ որում այս օրենսդրական փոփոխությունները մեզ մոտ պրոբլեմը գիտեք որն է։ Յուրաքանչյուր իշխանություն, ով վերցնում է իշխանությունը, յուրաքանչյուր քաղաքական ուժ, յուրովի է պատկերացնում և հիմնատակ քանդում է, նորն է բերում։ Մենք այդպես տեսանք Դավիթ Հարությունյանի, երբ որ արտադրության նախարարը բարեփոխումները, երբ որ վերցրեցին Երևանի ընդհանուր իրավասության դատարան, սարքեցին այն ժամանակ համայնքայիններ, այսպիսի բազմը հյուսիսային, հարավային դատարաններ, միջայտ Հովհաննես Մանուկյանը, տեսեք, ամեն արտադրության նախարար յուրովի պատկերացրել է, յուրովի ինչ-որ բարեփոխումներ է արել, և այդ բարեփոխումների փլատակների տակ բազմաթիվ անձանց իրավունքներ ուղղակի խորտակվել են, որովհետև այդ բարեփոխումը միայն բարեփոխում չէ, այդ բարեփոխումը անձանց իրավունքներ են, որ այդ անցումային փուլերում միշտ այս անձանց իրավունքները տոտալ խախտվում են։ Եվ մենք ունենք Հովհաննես Մանուկյանի հյուսիսային, հարավային դատարաններ, մենք ունենք Դավիթ Հարությունյանի, կարծեմ, եթե հիշողությունը չի դավաճանում, Երևանի ընդհանուր իրավասության դատարան, և եկեք մի հատ վերլուծենք իրավական առումով, ինչ տվեց դա մեզ, մեր հանրությանը, և կտեսնենք, որ ոչինչ չի տվել։ Ոչինչ, բացարձակ ոչինչ չի տվել։ Անհրաժեշտ է ձերբազատվել դրանից։ Ոչ թե անհրաժեշտ է ձերբազատվել, ես սա որպես օրինակ ասում եմ այս օրենսդրական փոփոխությունների գլխապտույտը, որ հա օրենսդրական փոփոխություններ են անում և մարդկանց հրամցնում են, որ հայս այս օրենքը փոխում ենք և բոլորիդ կյանքը սկսում է լավանալ։ Դա իրականում այդպես չէ, որտեղ ես կարծում եմ, որ մեր խնդիրները օրենսդրական փոփոխությունների մեջ չեն։ Ամենավատ օրենքը, եթե գործադրեն ճիշտ արդարության սկզբունքով, արդարության խնդիրը նրանք կլուծեն։ Ամենաշատ լավ օրենքը, եթե կիրառվի շատ սխալ, ապա այս արդարության, այս անարդարության զգացողությունը չի վերանալու մեր միջից։ Իսկ արդեն 8-րդ գումարման նոր ձևավորվող ազգային ժողովը ի վիճակի կլինի լուծել հենց ձեր մատնանշած խնդիրները։ Տեսեք, կրկին նրանք կարող են օրենքներ փոփոխել։ Եվ եթե կրկին մենք մտնենք տոտալ, սկսենք քանդել այն ինչը, որ քիչ թե շատ սկսել է աշխատել, ապա ես կարծում եմ, դա լավագույն միջոցը չի լինելու։ Փոքր օրինակ վերեմ, հա, քաղաքացիական դատավարության օրենսգիրքը փաթեթով նրանք փոխեցին։ Մենք ունեինք 98 թվականին ընդունված 99-ից գործող քաղաքացիական դատավարության օրենսգիրք, նրանք տոտալ փոխեցին, միջ օրս դրանից դժգոհեն համ դատավորները, դրանից դժգոհեն համ փաստաբանները։ Եվ քանի տարի է մեզ պետք, որ մենք սկսենք աշխատացնել այս քաղաքացիական դատավարության օրենսգիրքը այնպես, ինչպես աշխատում էր 98 թվականի քաղաքացիական դատավարության օրենսգիրքը, ես կարծում եմ տարիներ։ Հիմա կրկին, եթե մենք խնդիրը նայում ենք այս ազգային ժողովը օրենսդրական բարեփոխումներ անի խնդիրները լուծվելու են, ես կարծում եմ դա այդպես չէ, որովհետև օրենսդրական ինստիտուտներ, օրենսդրական այդ նախաձեռնությունների միջոցով ինստիտուտներ ներդնելը մեզ առնվազն, ես կարծում եմ, 50 տարի պետք է լինում, որպեսզի այդ ինստիտուտը կայանա, զարգանա և աշխատի։ Որպես օրինակ վերցրեք բանկային գործունեության և բանկային այդ օրենսդրությունը, հա, որ 96 թվականն է մեզ մոտ ընդունվել, և փառք Աստծո, երևի կենտրոնական բանկի շնորհիվ է, այդ օրենքը փաթեթային չեն փոխել։ Փոփոխություններ արել են, բայց փաթեթային։ Գերազանց աշխատում է, և որևէ մեկը չի բողոքում, բայց այդ ինստիտուտը ներդրել են 96 թվականին։ Այսքան պետք է վերցնել եղածից լավը որպես հիմք և դրա վրա շարունակել կառուցել։ Փոփոխությունները պետք է անել շատ զգուշավորությամբ, շատ կամանց, շատ դանդաղ,
Փոփոխությունները երբեք չի կարելի փաթեթով անել։ Մենք ունենք 3 սնանկության մասին օրենք, ամբողջությամբ փաթեթով փոխել են։ Ունենք քաղաքացական դատարանություն, ոնց որ ասեցի, փոխում։ Բազմաթիվ օրենքներ, որոնք փաթեթով են ընդունվում։ Մենք 30 տարվա մեջ 3 սահմանադրություն, 2 անգամ փոփոխություն ենք արել, մեկը ամբողջությամբ նոր սահմանադրություն ենք ընդունել, ամբողջությամբ նոր։ Դուք պատկերացնում եք, իսկ սահմանադրությունը այն հիմքն է, որի վրա կառուցված է այդ իրավական մնացածը։ Ու մենք սա ամեն անգամ քանում ենք, տանում ենք ցնցումների, ոչ իրավաբան մարդու համար, դե լավ, հա, ինչ օրենք փոխեցին։ Իրավաբան մարդը տեսնում է, որ սրա տակ փլատակներում մարդկանց տոտալ խախտում է մարդկանց իրավունքները, եւ օրենքներ փոխելով չէ, եւ փոփոխությունները պետք է արվեն շատ զգուշավորությամբ, շատ զգուշավորությամբ եւ լուրջ վերլուծական հիմքի վրա, նաեւ տեղայնացնելով, այս չի կարելի օրինակ, չգիտեմ, Եվրոպայի փորձը բերել միանգամից դնել այստեղ։ Մենք ունենք որոշակի առանձնահատկություններ եւ այստեղ պետք է վերլուծական կենտրոնները շատ ուժեղ աշխատեն։ Այսինքն այս գործող սահմանադրությունը եւս կարող է այսպես ասած լավ աշխատել կամ ծառայել։ Գիտեք, այս սահմանադրությունը ամենավատն է, ինչ որ կարող էր անել նախորդ իշխանությունը։ Այսինքն, երբ որ մենք համայնքային մտածողություն չունենք, մենք ինչ պարլամենտարիզմ Հայաստանի համար, դա ոչ միայն ժպիտենից մոտ առաջացնում, դա բարձրաձայն ծիծաղ է առաջացնում։ Մենք կոլեկտիվ մտածողություն դեռևս չունենք, մենք եւ բերել դնել պարլամենտարիզմի երկրում, որտեղ կուսակցական համակարգը բացարձակ կայունացած չէ, անց կուսակցությունների մասին ենք մենք խոսում։ Սա ամենավատն է, ինչ որ կարելի էր անել այս ազգին, հա, այսպես ասած։ Բայց հիմա լավ արել են, ինչ արել, արել են։ Հիմա եթե մենք սա գլխատենք, նորից վերադառնանք, դա ես կարծում եմ, դա եւս սխալ է։ Լավ, դրել եք աստիճանաբար այդ փոփոխությունները պետք է անել։ Չի կարելի տոտալ միանգամից մտնել եւ նորից համանդրությունը ամբողջությամբ փոխել։ Սա ես կարծում եմ սխալ է։ Պետք է այս փոփոխությունները արվեն ժամանակի ընթացքում, շատ կամաց, շատ դանդաղ։ Դե հուսանք, որ փոփոխությունները նախ կլինեն, հետո արդեն կհետևեն դրանց ընթացքը։ Օրինակ ակադեմիական կլինեն, հավատացնում եմ ձեզ, բայց հա կյանքի հետ ի՞նչ կապ ունի, ես կարծում եմ, որ ոչ մի կապ չունի։ Ցավոք, շնորհակալ եմ ձեզ համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Հարգելի հեռուստատիտողներ, զրուցում էի փաստաբան Գևորգ Գյոզալյանի հետ։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։